Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ, ուրեմն այսօր առավոտվանից ճիշտ ասած ուզում էի լայվ պատրաստվեի YouTube-ում, ինչ է գրում մամուլը, և առավոտվանից լուրերին էի ծանոթանում, բայց հետո հստակ լսեցի, որ այսօր պետք է ես խոսեմ Սուրբ Հոգու մասին, և cancel արեցի իմ YouTube-ի լայվը, որպեսզի ես լայվ անեմ մի քիչ ավելի շուտ, որ մարդիկ կարողանան լսեն, որտեղ սա շատ կարևոր է, եւ թե ինձ ասվել է, որ պետք է խոսվի Սուրբ Հոգու մասին, ուրեմն շատ կարևոր է, անհրաժեշտ է, որ նվիրեմ այս ամբողջ ժամանակը հենց այդ թեմային։ Հոգևոր եթեր է, եւ գիտեմ, որ այն ոչ բոլորի համար է։ Սուրբ Հոգին առաջնորդում է ընտրված մարդկանց։ Նա իրեն բացում է այն մարդկանց, ովքեր հավատում են, եւ դրա համար շատ մարդկանց սրտերում միտք փակ կլինի այն ինչի մասին, որ մենք այսօր խոսալու ենք այդ թեմայով։ Գիտեմ, որ մի քիչ շատ, այսպես ասած, հետաքրքիր, նոր հոգիների համար անհասկանալի բաներ պետք է խոսեմ, բայց ես ամեն ինչ ասել եմ Աստվածաշնչից ու ցույց եմ տալու տեղերը, որ գնաք կարդաք եւ հասկանաք։ Մենք շատ քիչ բան գիտենք Սուրբ Հոգու մասին, համարյա թե ոչինչ չգիտենք Սուրբ Հոգու մասին։ Հիմա եթե ես օրինակ ձեզ հարցնեմ, ու ասեմ, ով է Սուրբ Հոգին, երևի շատերդ կասեք ինչ-որ մի հատ հոգի, ինչ-որ անձև մի բան, կամ աղունիկ, հա, աղունիկ էլ կասեք, կասեք ինչ-որ թրջուն է ինքը, կամ աղունիկա։ Եվ սա շատ սխալ տեսակետ է նրա մասին։ Եվ քանի որ ես խոստացել էի, որ Սուրբ Հոգու մասին պետք է խոսեմ, ինձ շատ էին գրում, բայց երբ ես խոսալու մենք չենք ճանաչում Սուրբ Հոգուն, ուզում ենք ճանաչենք, եւ այսօր էլ ճիշտ ասացել խուսափում էի, չէի ուզում, բայց ուրեմն հստակ լսել եմ ու կատարում եմ իմ լսածը։ Հիմա եթե ասեմ ձեզ աղունիկ, որտեղից է մարդկանց մեջ ձևավորված այդ միտքը, որ Սուրբ Հոգին աղունիկ է։ Օրինակ Աստվածաշնչի մեջ մենք տեսնում ենք, որ ասում է Աստվածաշունչը, ասում է, երբ որ Քրիստոսը մկրտվում աջերում դուրս է գալիս, ու ասում է, եւ Սուրբ Հոգուն աղավ նա ձև, եկավ նեւ նստեց նրա եւ իջավ նրա վրա։ Այստեղից բոլորը ենթադրում են, որ ինքը պետքա որ աղավնի լինի, որ աղավնա ձև եկավ իջավ նրա վրա։ Երբ որ մենք ասում ենք նա եղնիկի պես գեղեցիկ է կամ ցուլի պես ուժեղ, չի նշանակում որ տվյալ անձնավորությունը չորքոտանի կենթանի է կամ էլ պոզեր ունի։ Մենք ուղղակի նմանեցնում ենք, ասենք կամ ինչ որ նկարագրող մի բառ ենք գտնում, որ նկարագրենք այն ինչ որ ուրեմն տեսնում ենք։ Եվ նույնն է եւ Սուրբ Հոգու համար։ Սուրբ Հոգին թրջուն չէ, նա աղավնի չէ, նա Սուրբ Հոգին է, նա Աստծո Հոգին է, նա Քրիստոսի Հոգին է, եւ մենք դրա մասին հստակ կարդում ենք Աստվածաշնչում, իսկ տեղերը ձեզ ցույց կտամ, եւ նա անձ է, նա անձ է, նա ունի բնավորություն, ունի հետաքրքրություններ, նա ունի կոնկրետ գործողություններ, ուրեմն նա կարող է նեղանալ, ունի էմոցիաներ եւ այլն, եւ շատ կարեւոր է, որ մենք նրան ուրեմն ճանաչենք։ Այսօր ամենաչհասկացված անձն է Սուրբ Երրորդության Սուրբ Հոգին։ Մենք շատ բան գիտենք Հայր Աստծո մասին, մենք շատ բան գիտենք, առավել եւս շատ բան գիտենք Հիսուս Քրիստոսի մասին, բայց համարյա թե ոչինչ չգիտենք Սուրբ Հոգու մասին։ Եվ դրա համար էլ այս տեսակ կարծիքներ ունենք այս հզոր անձի մասին, որը Սուրբ Երրորդության երրորդ անձն է։ Բայց պետք է ճանաչենք, գիտեք ինչի, որովհետև մենք պարտավոր ենք ետ վերադարձնել այն, ինչ մեզանից գողացել են ու գողացել են տարիներ շարունակ, դարեր շարունակ։ Որովհետև այս Սուրբ Հոգին է, որ այսօր մեզ կարող է տա 9 պարգևները, որ մենք ունենք։ Իմիջալոս մի բան էլ ասեմ, միջև սկսելը, ես գիտեմ, որ այս պայի դրությամբ դժողքում Երիքովի պատերն են քանդվում, որովհետև ձեր մեջ Սուրբ Հոգու սերմերն են դրվում, որոնք ուժեղ ու ազդեցիկ գործեր են անելու։ Եվ բնական է, որ այստեղ կգան մարդիկ դիվահարված, ձևով բռնված, չարով բռնված, որ կհայհոյեն, կզրպարտեն, կստեն, որպեսզի շեղեն ձեր ուշադրությունը։ Թերապես Սատանան այդպես ակրվում ձեր դեմ։ Երբ որ նա չի կարողանում ձեզ հաղթի, նա սկսում է ձեզ շեղել։ Շեղումը տարբեր բաներով, կարող է նաև ձեզ հարստություն եւ փառք տա, այդպես շեղի, լավ բաներ էլ տա, որպեսզի շեղի ձեզ։ Կամ կարա հայոյի ձեզ, կամ ուրիշ թեմայի շուրջ տանի։ Շատ կարևոր է, որ հիմա
դուք բացեք ձեր հոգու աչքերն ու ականջները եւ պարզապես արհամարեք նման բաներ։ Ես խնդրում եմ ուղղակի մի պատասխանեք եւ մի շեղվեք։ Միայն լսեք եւ վերցրեք այն, ինչ ձերն է։ Խնդրեք Աստծուն, որ ասի ձեզ ճշմարտությունը, թե ոչ, թողեք որ Աստված ինքը ձեզ պատասխանի։ Եվ ով ականջ ունի, թող լսի, ով աչք ունի, թող տեսնի, որտեղ մենք այդ ժամանակներում ենք ապրում, որ սա շատ կարևոր է։ Սուրբ Հոգուն պետք է ճանաչեք, որովհետև նա է ձեր պաշտպանը, որովհետև նա է ձեզ ուսուցանողը, ձեզ տվողը, գիտության խոսք տվողը, իմաստություն տվողը։ Շատերս բողոքում ասում եք Աստվածաշունչ կարդում եմ ու չեմ հասկանում, որովհետև չունեք Սուրբ Հոգու առաջնորդությունը։ Եթե ունեք Սուրբ Հոգու առաջնորդությունը, դուք կկարդաք Աստվածաշունչը, ամեն ինչ կհասկանաք, որովհետև ինքը ձեզ կասի Սուրբ Հոգու գաղտնիքները, Սուրբ Գրքի գաղտնիքները։ Նա ձեզ կտա գիտության խոսք փորձանքների ժամանակ, այստեղ մի գնա, այնտեղ մի գնա, սա արա, սա մի արա, այս մարդուց հեռու մնա, ինչքան բաներից ձեզ դուք կփրկվեք, ինչքան սայթակումներից դուք կխուսափեք, եթե ձեր մեջ ունենաք Սուրբ Հոգին, դրա համար էլ ձեզանից փորձում են ամեն ձևով գողանան այս գիտելիքները, որպեսզի դուք այն չիմանաք, պաշտպանություն չունենաք, խոսք չունենաք, իմաստություն չունենաք, զորություն չունենաք եւ լինեք անզոր, անատամ, ծույլ քրիստոնյաներ։ Չմտածեք, թե Սատանան բոլոր քրիստոնյաների դեմ է գործում, սխալվում եք, սխալվում եք։ Նա այն քրիստոնյաներին, ովքեր ոչ մի զորությամբ չեն քայլում, նրանց հետ չի աշխատում Սատանան, նրանք արդեն կործանված քրիստոնյաներ են։ Ինքը միշտ ասում է, հա, ասում է, գնացեք, մոն վառեք, իբր թե աղոթեք, հետ եկեք, ոչ մի բան մի իմացեք, այտենց զոհի կարգավիճակում քաշեքեք, որովհետև այդ քրիստոնյաները իր համար վտանգ չեն ներկայացնում։ Այն քրիստոնյաները, որոնք Սուրբ Հոգու զորությամբ են քայլում, ովքեր ունեն բժշկության պարգև, ովքեր ունեն լեզուներով աղոթելու պարգև, քանդում ադժողքը, ովքեր որ ունեն մարգարեության պարգև, գիտության խոսք, իմաստություն, հավատքի պարգև, այ նրանք են, որ քանդում են բոլոր դժողքի գործերը եւ նրանց դեմ աշխատում Սատանան։ Դրա համար, սիրելի հայրենակիցներ, բացեք ձեր համար այս Սուրբ Գրքի գաղտնիքները եւ քայլեք ձեր ամբողջ զորությամբ, որտեղ դուք որպես քրիստոնյա կանչված եք, որպես քրիստոնյա ձեզ տրված այս ամենը եւ ձեզանից այս գիտելիքը գողանում են, ձեզ դարձնելով թույլ ու անօգնական քրիստոնյաներ, քրիստոնյաներ առանց Քրիստոսի, առանց Սուրբ Հոգու, առանց նրա իշխանության եւ զորության։ Շատ կարևոր է, որ դուք իմանաք Սուրբ Հոգու մասին։ Շատ կարևոր են այս գիտելիքները, որովհետև Սուրբ Հոգին քեզ տալիս է իր պարգևները։ Մենք դրա մասին որտեղ ենք կարդում Կորինթացիներ 12:4-11-ի մեջ։ Եկեք կարդանք։ Ուրեմն 4-11-ը, տեսնենք ինչ պարգևների մասն է խոսքը։ Պարգևները զանազան են, բայց պարգևողը նույն հոգին է։ Ծառայություններն էլ զանազան են, բայց դրանք սովորեցնողը նույն Տերն է։ Իմիջալոց ծառայություններն էլ դրանք կարալինի հովություն, ուսուցիչ, կարալինի քարոզիչ, առաքյալ, սրանք են ծառայությունները։ Սրա մասին մի ուշ առիթով խոսենք, բայց հիմա ասում եմ, ծառայություններն էլ են զանազան, բայց դրանք սովորեցնողը Տերն է, Սուրբ Հոգու միջոցով։ Գործերն էլ զանազան են, բայց նույն Աստվածն է, որ ամեն բան գործի է դնում ամենքի մեջ, բայց ամեն մեկի հոգու հայտնությունը օգուտի համար է տրված, որովհետև մեկին հոգուց իմաստության խոսք է տրված, մեկ պարգև, մեկին մյուսին գիտության խոսք, նույն հոգու չափով, մյուսին հավատ, նույն հոգով, ուրիշին բժշկության շնոր, նույն հոգով, մեկ ուրիշին զորավոր գործեր, հրաշքներ գործերն ասա, հրաշքներ, որ ասենք սարին ասես հելիստեղից գնա, այնտեղ կգնա, այդի է, զորավոր գործեր գործելը, մեկ ուրիշ ուրեմն պարգև, ուրիշին մարգարեությունը, ուրիշին հոգիների զանազանումը, մեկ ուրիշին տարատեսակ լեզուներով խոսելը, ուրիշներին լեզուներով թարգմանությունը, բայց այս բոլորը հենց նույն հոգին է գործի դնում, ամեն մեկին բաժանելով այնպես, ինչպես կամենում է։ Ուրեմն, ինչպես է նա կամենում։ Կամենում է ըստ մեր հավատքի, թե արդյոք մենք հավատում ենք նրան, թե ոչ։ Եթե մենք Սուրբ Հոգում անարգենք, չհավատանք նրան, նա կնեղանա, եւ դրա մասին մենք գիտենք, եւ նայելով ես չի այցելի։ Ինչու կորցնեք Աստծո քրիստոնյայի զորությամբ քայլելու հնարավորությունները, մենակ դրա համար, որ դες ինչ որ մեկի ինչ որ բան ասե կամ խափել եք դուք Սատանայի կողմից, որտեղ մեր պայքարը մի սուարյունի դեմ չի, մարդկանց դեմ չի, այլ նրանց յետևում գործող ուժերի դեմ, որոնք ձեզանից խլել են ու ձեզանից թալանել են։ Գաղաթացիներ 5:22-23-ի մեջ էլ
կարդում ենք, սրանք էլ հոգու պտուղներն են։ Ենթադրենք, երբ որ դուք շարժվում եք հոգու ազդեցության տակ, ի՞նչ է դա փոխում ձեր կյանքում եւ ինչպիսի պտուղներ են, որ մարդիկ տեսնում են ձեր մեջ, ի՞նչն է ձեր մեջ զարգանում, սա նույնպես Սուրբ Հոգուց է։ Հիշեք, այս ամենն է մեզ Սուրբ Հոգին է տալիս, ուրեմն չիմանալ նրա մասին նշանակում է դուռը փակել եւ պարգևների եւ պտուղների առջեւ։ Իսկ որոնք են այս պտուղները, եկեք կարդանք։ Գաղաթացիներ 5:22-ի 23-ի մեջ ասում է. Հոգու պտուղը այս է. Սեր, ուրախություն, խաղաղություն, համբերատարություն, քաղցրություն, բարություն, հավատ, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Այսինքն, երբ որ դուք Սուրբ Հոգու առաջնորդությամբ քայլում եք, սկսում եք աճել, ոնց է երեխան, ասենք, մեծանում է, չէ՞, նորածինից մեծանում է, հասնում է Քրիստոսի հասակին, Աստվածաշունչն ասում է, ինձ դարձրու Իսուսի հասակին, այսինքն հոգևոր հասակին։ Եվ այս ընթացքում մենք սովորում ենք, ու ինչքան շատ ենք սովորում, այնքան այս պտուղները մեր մեջ սկսում են ավելի շատ ու շատ ու շատ երևալ։ Պատկերացրեք մարդ, որ ամեն պարագայում կարող է խաղաղությունը պահպանի, չընկնի պանիկայի մեջ, երբեք չվախենա, ինչպիսի հզոր, ուրեմն պտուղ է, չէ՞, կամ ասենք սեր, որ ամեն պարագայում կարողանաս միևնույնը սիրես ու չհատես ինչ-որ մեկի, քո ներսը չթունավորես, այս սիրով ապրես, կամ քաղցրությամբ, կամ բարությամբ, ինչպիսի հզոր պարգևներ է, որ մարդուն ինչպիսի խաղաղ հոգեվիճակի մեջ կարող է դնել, նրանից հեռացնելով ամեն տեսակ ստրեսներ, անհանգստություններ ու վախեր, երանելի վիճակում կարող է այս մարդը լինել։ Դրա համար կարևոր է, որ դուք ճանաչեք Սուրբ Հոգուն եւ վայելեք նրա պարգևները, գործեք այդ պարգևներով, երկնքի թակավորությունը երկիր բերեք, մարդկանց կյանքեր փոխեք, լույսը նրանց սրտի մեջ վառեք եւ միևնույն ժամանակ վայելեք այս հոգու պտուղները, որ ձեր մեջ կզարգանան։ Գիտեմ, որ ձեզանից շատերը Աստվածաշունչ չեն կարդացել, որովհետև չեն հասկանում, կամ երբեք ոտե մեր եկեղեցին չի քարոզել, որ դուք Աստվածաշունչ կարդաք, եւ ինքը չի քարոզել ձեզ, որպեսզի դուք հասկանաք։ Ես ճիշտն ասած ձեզ այստեղ շատ քիչ եմ մեղադրում եւ գտնում եմ, որ ձեր մեղքը այստեղ շատ քիչ կա, բայց ամեն դեպքում ձեր մեջ պետքա լինի այդ կամքը, աղոթեք, որ ձեր մեջ լինի այդ ցանկությունը, որ Աստված դնի ձեր մեջ, որ դուք կարդաք Աստվածաշունչ եւ ձեզ բացի ամբողջ իմաստություն, ամբողջ գաղտնիկները, որ դուք կապշեք ուղղակի թե ամեն մի տող Աստվածաշնչի մեջ ինչպիսի գաղտնիկներ է իր մեջ պարունակում։ Դուք պարտավոր եք ետ բերել ձեզանից խլվածը։ Ինչից է, որ առաջին քրիստոնյաներ առաջի դարի գործել են այս բոլոր պարգևներով, բոլոր են մարդիկ, այս կորնթացիները, գաղաթացիները, այս բոլոր եկեղեցիներ, որ հիմնված են եղել, ունեցել են մարգարեներ, ունեցել են բժշկության պարգևներ ունեցողներ, կատարվել են հրաշքներ, ինչից է, որ հիմա դրանք չեն կատարվում, կամ հենամենայն դեպս մենք դրանց մասին չենք լսում։ Մենք իհարկե այդպիսի զորավոր գործեր այսօր կատարվում են Աֆրիկայում, կատարվում են Միջին Արևելքում, կատարվում են ուրեմն Ասիայում, կատարվում են Ամերիկայում, շատ շատ քիչ ենք լսում, որտեղ միդիան այսօր գտնվում է գլոբալիստերի ձեռքը եւ այսպիսի բաներ չեն թողում, որ դուրս գա լույսի ներքո, որպեսզի դուք տեսնեք։ Իսկ հայ ազգի մեջ էլ, որ հարևան բարեկամից լսեն, էս էլ չի լինում, որովհետեւ մեր մեջ միշտ ասել են Սուրբ Հոգին ձեր մեջ չի կարա գա, սա միայն տրված է քահանաներին, սա միայն օծվածներին է տված եւ այլն։ Իսկ ես ասում եմ ձեզ, որ Աստված թույլ տվության կարիքներ չունի ոչ կաթողիկոսներից, ոչ հռոմի պապերից, ոչ մեկից։ Սուրբ Հոգին ինքն է որոշում, ում ինչպես օծի եւ ում ինչ առաջ բացի եւ ում ինչ պարգև տա եւ ձեր մեջ դա գործում։ Այս միջալոց այս բոլոր մարգարեությունները, այս բոլոր խոսքերը, որ արված է հենց պարգևների մասին, որտեղ Աստված է, որ խոսում է եւ Հոսնա խոսում եւ Պետրոսնա խոսում, խոսում են այս զորությունների մասին, այս ծառայությունների մասին, պարգևների մասին, այն խոսում են եկեղեցիների հետ, նրանք չեն խոսում հատուկ ընտրված երեցների հետ, այլ եկեղեցիների հետ, ժողովրդի հետ են խոսում, որտեղ նրանք կանչված են, կանչված են այնպես, ինչպես դուք եք այսօր կանչված։ Մենք կանչված ենք նաեւ հայազգը քահանայապետության։ Մենք պարտավոր ենք կարդանք Աստվածաշունչ, հասկանանք եւ կարողանանք բացատրենք։ Մենք պարտավոր ենք Սուրբ Հոգու հետ շատ մտերիմ հարաբերություններ ունենանք, որպեսզի առաջնորդությամբ քայլենք, հատկապես վերջին ժամանակներում, երբ ամեն ինչ փակվելու է, մարդիկ Աստծուն փնտրելու չեն գտնելու, որտեղ վերածվել է բոլոր Աստվածաշնչերը, Աստվածաշնչերը այստեղ պիտի պահեք, որպեսզի կարողանաք այս ամենը պատմեք բոլորին եւ ուրեմն բացատրեք, ինչու ենք մենք կանչված քահանապետության։ Որովհետեւ
Առաջին անգամ Աստծուն զոհ մատուցվել է Արարատյան դաշտում Նոյի կողմից։ Առաջին անգամ Աստծուն երկրպագություն արվել է Արարատյան դաշտում Նոյի կողմից։ Առաջին անգամ Աստված ուխտ է դրել իր և մարդու միջև հենց Արարատյան դաշտում Նոյի հետ։ Մենք նաև առաջին քրիստոնյա ազգն ենք, և մենք կանչված ենք առաջնորդելու, և մենք կանչված ենք քահանայապետության։ Դրա համար էլ Սատանան դարերի ընթացքում քեզանից գողացել է Աստվածաշնչի գիտելիքներ ունենալու և ցանկությունը և հնարավորությունը։ Դրա համար էլ այսօր եկեղեցում չի կարուզվում ոչ Աստվածաշունչը, ոչ էլ առավել ևս Սուրբ Հոգու և նրա տված իշխանության, նրա պարգևների մասին, որպեսզի դու չիմանաս ու չկարողանաս քայլես քո քահանայապետության դերի մեջ։ Քեզնից գողացել են դարեր շարունակ, քեզ թալանել են դարեր շարունակ, քեզ կոտորել են դարեր շարունակ, իմ հայ ազգ, որպեսզի դու չիմանաս, որ դու կանչված ես, ու կանչված ես, որպեսզի քայլես քո քահանայապետության մեջ ազգեր փրկելու և ազգերին լույսը տանելու համար։ Դրա համար ես այսօր հստակ լսել եմ, Սուրբ Հոգուն դուք պիտի ճանաչեք, դուք պիտի փնտրեք նրան, որտեղ նա փնտրում է ձեզ, և նա ձեզ այցելելույա, յուրաքանչյուրիդ յուրովի, և յուրաքանչյուրիդ ամեն մեկիդ հատուկ ձևովա օծելու, մեկիդ մարգարեություն ա տալու, մեկիդ բժշկություն, մեկիդ ավետարանչություն, մեկիդ ուսուցչություն ու հովվություն, մեկիդ կանչելու առաքելական ծառայության, մեկիդ տանելույա դեպի զանազան լեզուներով աղոթքելով դժողքի պատերը քանդելու համար, մեկին տանելույա հոգիների զանազանության մեջ, և գիտեք, ոչ թե բոլորը մեկին ա տալու, այլ սփրելու է ազգի մեջ, որովհետև մենք միասնական պիտի գործենք, և իզուր չի, որ այսօր հայ ազգի մեջ շատերն են խոսում միասնականության մասին, և իմ և Աստված մեր ազգը միավորելու է, որովհետև մենք միասնական պիտի գործենք, այս ուրեմն առաքելության համար պատահական չի, որ մեր սփյուրքը, Հայաստանի սփյուրքը, միակ և եզակի սփյուրքն ամբողջ աշխարհում, որ այդքան տարածված է, նույնիսկ հրեաների սփյուրքը մոտ չի կարող գալ հայկական սփյուրքին։ Եվ ինչի համար է սա արվում, սա էլ կոնկրետ բացատրեմ ու անցնենք Սուրբ Հոգու մասին, որ շատ կարևոր է նրա մասին իմանալը, որովհետև երբ որ գային ժամանակները, երբ որ ով որ չվերցնի թիվը, չի կարանալու ճամփորդի, չի կարանալու բժշկի դիմի, ոստիկանության դիմի, որտեղ դու բարձ բունի իմաստով դադարում ես ինչպես անց գոյություն ունենալուց, որտեղ թվի մեջ է պարունակվելու քո անձը հաստատող փաստաթուղթը, քո ապապագրությունները և մնացածը։ Եվ եթե դու չունես անձնակի, ինչպես կարող ես ճանապարհել։ Եվ այն միսիոներները, որ այսօր ամբողջ աշխարհ են գնում Ամերիկայից, Եվրոպայից, տարբեր երկրներից գնում են Աֆրիկա, Ասիա, Չինաստան և այլն քարոզելու, նրանք այլևս չեն կարողանալու գնալ։ Իսկ ովքեր են վերցնելու այդ պարտականությունը, որտեղ Աստծո գործը չի կանգնելու, և Աստված դրա մասին վաղուց մտածել է, և իր քահանայապետ ժողովրդին տարածել ամբողջ աշխարհով մեկ և դրել է community-ներ, նրանք լինելու են հայերը, որոնք շարունակելու են խավարի մեջ լույս տալ բոլոր ազգերին։ Ուրեմն կանգնիր այն դերի մեջ, որ քեզ տրված է, որ նախասամանված է քեզ համար դեր աշխարհի արարումից ի վեր հայ ազգ, որ դու պիտի լինես այդ ազգը, ու պիտի կանգնես, ու դուք պիտի լինեք այդ սերունդը, որ պիտի անի այդ գործը, դուք, ձեր երեխաներն ու ձեր թոռները, որտեղ ժամանակները շատ մոտ են։ Ուրեմն ով ականջ ունի թող լսի, ով աչք ունի թող տեսնի, և ես աղոթել եմ ես եթերից առաջ, որ Աստված պատրաստի ձեր սրտերը ու դնի այն սերմերը, որ ձեզ պետք է, որպեսզի խոշորացույց դնի այն խոսքերի վրա, որ ձեզ համար կարևոր է, որ դուք տեսնեք, լսեք ու հասկանաք այս ամենի խորությունը և այս ամանի սրբությունը։ Դուք չպտի պատրաստով կոտորվես հայ ազգ, որտեղ դու այնպիսի աղոթողներ պիտի ունենաս, որ պիտի քանդի չարի բոլոր գործերը։ Դու պիտի աղքատության մեջ չապրես հայ ազգ, որտեղ դու պիտի ունենաս այնպիսի զորավոր բանակներ հոգևոր աշխարհում, որ առատությունն ու օրհնությունները պիտի բերի քո վրա։ Դու չպիտի սկաս ու չպիտի տխրես, դու պիտի ուրախանաս, որովհետև քեզ տրված է ամենակարևոր դերերից մեկը Աստծո լույսը աշխարհին տանելու այս մեծ առաքելությունը։ Դե ուրեմն պիտի կանգնես հաստատուն այս խոսքի համապատասխան, ու չմտածեք, թե սա ես եմ ասում, սրա մասին այլ ազգերն են խոսում, ես առնվազն 5 հոգու հետ այլ ազգ խոսել եմ, որոնք մատնացույց են արել սա և ասել են, որ իրենք եկեղեցերով աղոթում են հայ ազգի համար։ Շատերին Սուրբ Հոգին ինքն է հայտնել, որ հայ ազգը կանչված է, ոտքի կանգնեք և աղոթեք նրանց համար, որպեսզի նրանք կարողանան հաստատուն լինեն, գիտելիք ունենան և կանգնեն իրենց առաքելության մեջ։ Մեկի հետ երեկ էի խոսում, շատ հզոր միկին, և նա ասաց, որ հայ ազգը կանչված է, և ինքը և իր եկեղեցիները հիմնադրած բոլորը աղոթում են այսօր հայերի համար։
Canadaից մի քին տեսիլք տեսա, ու ասեց, ես չգիտեի, հոգինից համար բացեց, ես ծնկի եմ իջել եւ աղոթել եմ, որովհետեւ հայ ազգն ա լինելու այդ լույսը վառ պահողը խավարի մեջ։ Հիշեք սա, այս մարգարեությունները հիշեք, որովհետեւ դուք եւ ձեր սերունդներն եք լինելու այս ամեն ինչը անողը։ Շատ եկեղեցիներ անտեսում են Սուրբ Հոգուն, չեն խոսում նրա մասին։ Եվ երկու բան ա լինում այս եկեղեցիների հետ, ովքեր անտեսում են Սուրբ Հոգուն եւ նրա առաջնորդությունը։ Նրանք կամ դառնում են կրոնական, պարզապես կառույցներ, որտեղ կա միայն օրենք, չոր օրենք եւ չկա հոգի, չկա առաջնորդություն, չկա ցնծություն, չկա ուրախություն, չկա այդ տեսիլքներն ու մարգարեությունները, կամ նրանք դառնում են սովորական կլուբ, որտեղ մարդիկ հավաքվում են, իրար հետ լավ են զգում, կոֆե են խմում, հետո գնում են իր աստներով եւ միմյանցից բամբասում են։ Այնտեղ, որտեղ կա Սուրբ Հոգի, այս երկու բանը չի կատարվում։ Այս եկեղեցիներում Աստծո Հոգին, երբ որ կա, այս եկեղեցիները ծաղկում են եւ լույս են բերում բոլորին, ովքեր նրանց շրջապատում են։ Մատթեոս 13:54-59-ի մեջ կարդում ենք. Որներ 13:54-ից. Okay. Ուրեմն այստեղ խոսվում է նրա մասին, այնտեղ որտեղ չեն ընդունում Սուրբ Հոգուն, ինչ ա կատարվում։ Եվ մենք էդի օրինակով տեսնում ենք Հիսուսի օրինակով, եւ ես հիմա ձեզ կասեմ, ինչու են Հիսուսը եւ Սուրբ Հոգին նույնը։ Ես հիմա սա էլ ձեզ կբացատրեմ, ու Հիսուսը ինքն է ասել, որ իրանք նույնն են, եւ սա էլ հիմա ձեզ հստակ ցույց կտամ։ Սրան գիտելիքներ են, գիտեմ մի քիչ դժվար է հասկանալը, բայց փորձեք հասկանալ։ Հիմա խնդրեք, ասեք Տեր, բացիր ինձ համար իմաստություն տուր ինձ, բացիր ինձ համար ճշմարտությունը, որ ես հասկանամ, որ ես ընկալեմ քո խոսքերը։ Եվ ահա ուրեմն տեսնում ենք, որ Հիսուսը գնում է իր քաղաքը, Նազարեթ քաղաքը, եւ ինչ ենք տեսնում։ Նա եկավ իր հայրենի քաղաքը եւ ուսուցանում էր նրանց ժողովարաններում, այնպես որ նրանք զարմանում եւ ասում են. «Որտեղից սրան այս իմաստությունը եւ հրաշագործ զորությունը»։ Հրաշագործ զորությունը, ուշադիր եղեք, սա Հյուսնի որդին չէ, սրա մայրը Մարիամը չի կոչվում, իսկ եղբայրները Հակոբոսը, Հովանեսը, Սիմոնը եւ Հուդան։ Իդեպ Հակոբոսը նրա եղբայրն էր, որ նրան հալածում էր, այս ուրեմն իր առաքելության համար, ասում էր՝ «Դու ոչ մեր ընտանիքին ամոթի բան ես անում» եւ այլն։ Բայց վերջում Հիսուսի հարությունից հետո իր աչքերով տեսնելով դա, ինքը դարձավ նրա աշակերտից մեկը, եւ այստեղ Հակոբոսի թուղթը կա Աստվածաշնչում, որ գրել է նրա եղբայրը Հակոբոսը։ Սրա քույրերը մեզ բոլորը մեզ մոտ չեն, որտեղից սրան այս ամենը, եւ գայթակղվում էին նրանով, այսինքն գայթակղվում են իրանց իմացած գիտելիքներով եւ չէին ընդունում Աստծո խոսքը, եւ սա այսօր էլ է կատարվում։ Շատ մարդիկ իմանալով են ինչ որ գիտեն, կամ օրինակ ինձ ճանաչում են, ասում են, սա այն քրիստիկը չի, որ ասեն քաղաքական էս վիդեոներ անում։ Սա եւ այդ դրանով գայթակղվելով չեք լսում Աստծո խոսքը։ Եւ շատ տեղերում է այստեղ քարոզիչներին ծանոթները ասում են ամեն առաքյալ իր քաղաքում մերժված է, ամեն քարոզիչ իր ուրեմն գյուղում մերժված է։ Եվ ահա այսպես էլ Հիսուսն էր, եւ գայթակղվում են նրանով, եւ Հիսուսը նրանց ասաց, չկա անարգված մարգարե, եթե ոչ իր գավառում եւ իր տանը։ Եւ Հիսուսը նրանց անհավատության պատճառով այնտեղ շատ հրաշքներ չգործեց։ Հասկանում եք, ինչեր կործրեցին այս քաղաքի բնակիչները, բժշկություն կործրեցին, մարգարեություն կործրեցին, փրկություն կործրեցին, մենակ նրա համար, որ դատեցին, որովհետև Հիսուսին գիտեին որպես Հյուսնի որդի, եւ ականջալուր չեղան Աստծո խոսքին։ Այսինքն Սուրբ Հոգու զորությունը կանգ է առնում այնտեղ, որտեղ կա անհավատություն։ Եվ այս անհավատությունն է, որ բերել են մեր եկեղեցիներ, որ Սուրբ Հոգին միայն տրված է հատուկ օծված եւ հատուկ ընտրված քահանաներին, հասարակ եկեղեցի այցելող քրիստոնյաներին, որ մաքուր են սրտով եւ մաքուր են Աստծո առջև կանգնած եւ ունեն սիրտ բարի, որ Աստված ուզում է օգտագործել, նրանց առաջ փակել են դռները այս գիտելիքով եւ սահմանափակել են այդ քրիստոնյաներին։ Ոստի ականջալուր եղեք Սուրբ Հոգու իմաստությանը։ Եվ թոնա ձեզ առաջնորդի, որ դուք տեսնեք ու ձեզ գտնեք Սուրբ Հոգու մեջ, ու հարցրեք նրան, ինչպեսին է նա ձեզ տեսնում։ Ես հարցրել եմ, ես ձեզ դա էլ կպատմեմ։ Ուրեմն, հա, ես ասացի ձեզ հիմա կասեմ, ինչու է Հիսուսը եւ Սուրբ Հոգին նույնը, որովհետեւ ինքն է դա այդպես ասում։ Հովանես 14:16-ի մեջ կարդում ենք։ Մի դեպի բացեմ։ Եվ ասում եմ,
14-ի 16-ի մեջ, ասում է, եւ ես հորը կխնդրեմ, որ ձեզ ուրիշ, այս բարի վրա ուշադիր եղեք, ուրիշ մխիթարիչ կտա, որպեսզի հավիտյան ձեզ հետ լինի. Ուրեմն այս ուրիշ բարը, հունարեն որ օգտագործել է, ուրեմն Հիսուսը, նշանակում է, ինքը օգտագործել է, ուրեմն ալոս բարը. Հունարենում երկու ձև է թարգմանվում ուրիշ բարը, ալոս եւ հետերոս. Ուրեմն ալոս նշանակում է, ուրեմն ուրիշ, բայց հենց նույնից, ուրիշ, բայց նույնից, իսկ հետերոս նշանակում է ուրիշ, բայց նույն սորտից. Օրինակ, եթե ես ասում եմ, ես քեզ միրգ տվեցի, հիմա ուրիշ միրգ կտամ եւ քեզ ես խնձոր տվեցի, հետո էլի խնձոր եմ տալիս, ես քեզ տալիս եմ ուրիշ խնձոր, բայց նույն սորտից, այսինքն խնձոր, այսինքն նույն բանից, այսինքն խնձոր. Բայց դա ալոսնա։ Եթե ես քեզ ասում եմ միրգ եմ տվել խնձոր, հետո ասում եմ ես քեզ հիմա ուրիշ միրգ կտամ եւ քեզ տալիս եմ, ասենք, տանց, դա նշանակում է, որ ես քեզ ուրիշ միրգ տվեցի, որ նույն սորտից է, բայց նույնը չի, այսինքն տանց է։ Դա հետերոսնա։ Իսկ Հիսուսը, որ բառը որ օգտագործել է, ուրիշ բառը, դա ալոսնա օգտագործել, որ նշանակում է նույնը, ուրիշ, բայց նույնը, այսինքն Սուրբ Հոգին, Քրիստոսի հոգինա, նույն Քրիստոսնա, նույն պատկերնա եւ անումա նույն գործողությունը, ինչ որ նա արե, ուսուցանում ա մեզ, բժշկում ա, մարգարեություն ա տալիս, գիտություն ա տալիս, մեզ պաշտպանում ա, մեզ ամեն ինչով տալիս ա, մխիթարում ա, ուրախացնում ա, այս ամենը անումա Սուրբ Հոգին տվես, ամեն այլը Հիսուսը։ Եվ շատերն են ասում, ասեն Երանի այն ժամանակ ապրեինք, որ Հիսուսին տեսնեինք։ Դուք հիմա ապրում եք այդ ժամանակներում, ասեմ ավելին, դուք ավելի երանելի ժամանակներում եք ապրում, որտեղ այն ժամանակ Սուրբ Հոգին բոլորի մեջ չի եղել։ Ասենք օրինակ հեռավոր ինչ-որ մի ասիական երկրում չեն կարացել լսեն Հիսուսին, որտեղ տարածությունը եղել, չեն կարացել գնան, չեն տեսել եւ այլն։ Իսկ հիմա Սուրբ Հոգին բոլորի մեջ է, ամենուր է, եւ մենք կարող ենք Հիսուսին տեսնել Սուրբ Հոգու միջոցով, որտեղ նրանք նույնն են, եւ դա ասել է ինքը Հիսուս Քրիստոսը։ Իսկ ով է Սուրբ Հոգին։ Եկեք հասկանանք, ով է Սուրբ Հոգին։ Ինչ է ասում Աստվածաշունչը նրա մասին։ Առաջին հերթին, որ նա անձ է եւ ոչ թե թռչուն։ Եվ նրա նկարագրությունը շատ տեղեր է տրված։ Իսկ ինչ է նրա մասին ասում Աստվածաշունչը, ասեմ, Աստվածաշունչի մեջ առաջին անձը Սուրբ Երրորդության, որի մասին նշվում է, դա հենց Սուրբ Հոգին է, հորից, որդուց առաջ նշվում է Սուրբ Հոգու անունը, տեսնենք որտեղ, ծննդոց 1-2-ի մեջ, հենց երկրորդ տողում ասվում է, երկիրն անձև ու դատարկ էր, և անդունդի վրա խավար էր, և Աստծո Հոգին շրջում էր ջրերի վրա, կոնկրետ որպես անձ, որ հիշատակվում է, որ ինչ է նա անում, ինչ գործողություն, Սուրբ Հոգին է, որ հիշատակվում է։ Ուրեմն ով է նա։ Նա ուրեմն հրաշալի է, նա բարի է, նա անձ է, որ ինքը ուղղակի հրաշք անձ է, նա բարի է, կարեկցող է, իմաստուն է, զգայուն է, նա գերազանցություն է, սրբություն է եւ նա շատ զորավոր է, նա կարող է նեղանալ, դա էլ կարող է լինել։ Ուրեմն եկեք կտեսնենք որտեղ է դրա մասին ասվում։ Ուրեմն Աստվածաշունչը ասում է, որ Սուրբ Հոգին ունի միտք եւ խորհում է, որտեղ է ասում, Հռոմեացիներ 8:27-ի մեջ է ասում, բացենք, ուրեմն 8:24-ի, ամեն 27-ի մեջ ասում է, եւ սրտերը քննողը գիտի, թե Հոգին ինչ է խորհում, այսինքն նա խորհում է, եւ որովհետեւ Աստուն վայել կերպով բարեխոսում է սրբերի համար, ուրեմն նա միտք ունի, անձ է եւ խորհում է, սա մեկ, նա ունի կամք եւ որոշում է կայացնում, որտեղ ենք դա կարդում, առաջին կորինթացիների, կորինթացիներ ա 12:11-ի մեջ, մի րոպե բացեմ, ուրեմն որն էր, 12-ի 11-ի մեջ, բացի այս բոլորը, հենց նույն նոգին է գործի դնում ամեն մեկին բաժանելով այնպես, ինչպես կամենում է, այսինքն ինքնա որոշում, կամքա դրսևորում, ում ինչ ուզում են էլ տալիս ա, Սուրբ Հոգին, Սուրբ Հոգուն կարող է
կարող ենք անարգել, նա կարող է անարգվել։ Որտեղ ենք դա կարդում։ Եբրայցիներ 10:29-ի մեջ ենք կարդում։ Ուրեմն 10:29-ի մեջ կարծում ենք, որ չափ ավելի խիստ պատժի կարժանանա նա, ով ոտնահարել է Աստծո որդուն և անմաքուր համարել ուխտը արյունի, որով նա սրբվեց, և ով անհարգալից է շնորի հոգուն։ Այսինքն նրանք կարելի անարգել և դրա համար պատիժ է սահմանված, այնպես ինչպես որդում անարգողը նրա արյունին անարգողը, հավասարապես նրան պատիժ է սպասվում, ուրեմն կարելի է նրան անարգել, որտև նա անձ է, դրա համար կարելի է նրան անարգել, ուրեմն նա կարող է տխրել, որտեղ ենք դա կարդում, ուրեմն դա կարդում ենք, ուրեմն Եփեսացիների 4:30-ի մեջ։ Եվ մի տրտմեցրեք Աստծո Սուրբ Հոգուն, որով կնքվեցիք փրկության օրվա համար։ Այսինքն մի տխրեցրեք Աստծո Հոգուն, հավատացեք նրան, փնտրեք նրան, և նա շատ բաներ ձեզ համար կբացի։ Եթե տխրում է, ուրեմն նա էմոցիաներ ունի, հաստատում է այն խոսքը, որ նա էմոցիոնալ է և կարող է նեղանալ, ուրեմն մի նեղացրեք և մի տրտմեցրեք Հոգուն։ Ուրեմն նրան կարող են ընդդիմանալ, չընդունել նրան, ինչ որ մենք շատ տեսնում ենք ամենտեղ, Գործ առաքելոց 7:51-ի մեջ կարդում ենք, բացեմ, 7:51, համառներ և սրտերով և ականջներով անթլպատներ, դուք միշտ ընդդիմանում եք Սուրբ Հոգուն, ինչպես ձեր հայրերն էին, այնպես էլ դուք եք, ասում է Աստվածաշունչը։ Նրան կարող են ստել, սա էսի երկար պատմությունը, կհիշեք, որ ուզեցան խապեն Սուրբ Հոգուն և այլն և մեռան և ամուսինը և կինը, կարող եք կարդալ Անանիայի պատմությունը և նրա կնոջ պատմությունը, ուրեմն Գործ առաքելոց 5:1-11-ի մեջ, հետո կգնա կկարդակ, այսինքն նրան կարելի է նաև ստել, բայց նա գիտի ճշմարտությունը, ուրեմն ճշմարտության հոգին է և նա կարող է բացահայտել ձեր սուտը։ Նա մխիթարում է, Գործ առաքելոց 9:31-ի մեջ է գրված, բայց եկեղեցին ամբողջը Հուդայում, Գալիլեայում և Սամարիայում խաղաղության մեջ էր, հիմնավորվելով Տիրոջ երկյուղով ընթանալով Սուրբ Հոգու մխիթարությամբ աճում էր։ Այսինքն նա կարող է մխիթարել, ուրեմն նա խոսում է, հստակ խոսում է, ուրեմն որտեղ ենք դա տեսնում, ուրեմն նախ Եբրայցիներ 3:7-ի մեջ ենք կարդում, որ առաջին տողը հենց ասում է, և Սուրբ Հոգին ասաց, և Սուրբ Հոգին այսպես է ասում, և մեջ բերում է սաղմոսը, որ Սուրբ Հոգին այդ ժամանակ ասում է, տվյալ առաքյալի բերանով։ Բացի դրանից Պողոսի առաքյալի Տիմոթեոսին առաջին նամակի մեջ 4:1-ի մեջ կարդում ենք, Հոգին հայտնապես ասում է, այսինքն նա խոսում է, որ վերջին ժամանակներում ոմանք հավատքից կհեռանան և ուշադրություն կդարձնեն մոլորեցուցիչ ոգիների և դևերի վարդապետություններին, ինչ որ այսօր հստակ տեսնում ենք, որ մենք վերջին ժամանակներում ենք ապրում, յոգիստներ, էլ չգիտեմ ինչ, սպիրիչուալիստներ, գուշակություններ, սատանապաշտություններ, տարբեր տեսակի կրոններ, տարբեր տեսակի սուտ կրոններ, սրա մասին ասում, որ ասում է վերջին ժամանակներում, ասում է կշեղվեն, հավատքից կհեռանան և մոլոցիչ ոգիներ դևերի վարդապետություններին, ստախոսների կեղծավորությամբ, որոնց խղճմտանքը խարանված է։ Իմիջիալոց ես խղճմտանքի մասին ասեմ, որ կարող լինի նաև քրիստոնյա և խիղճ չունենան։ Օրինակ ես մի ծանոթ ունեի, որոնց ընտանեկան հարցեր էր եղել իրանց մեջ, կինը գայթակղության էր ենթարկվել և հասկացել էր իր սխալը և որոշել էր իմ ամուսնու խոստովանել էր ու միասին գնացել են եկեղեցի, առաքելական եկեղեցի, չեմ ուզում ասեմ որ եկեղեցին, որ քահանան էլ կարևոր չի, և ընդեղ իրան լսել էին և քահանան ասել էր, տղային ասել էր, ես քոտեղը լինեի, ես իրան հետ չէի վերցնի, մի անգամանող էլի կանի, դուրս կշպրտե իրան ասել էր, ու իրանք շատ հիաստապած գնացին, ասեմ ավելին, որ իմ ծանոթն ու իր ամուսինը երբեք այլևս եկեղեցի չգնացին, ոչ մի եկեղեցի չգնացին, իրանք գայթակղվեցին Աստծուց, և քահանան այս սրա համար պատասխան է տալու Աստծուն, որտեղ Աստված հստակ ասում է, նորահոգիներին գայթակղողների համար ավելի լավ է, որ նրանց վզից քար կապեն քցեն ծովը, քան ստե կենթանի Աստծո ձեռքը ընկնի։ Այնպես
որ իմացեք, եթե ձեր մի բառով մարդիկ այլևս չեն գնա եկեղեցիներ, չեն գնա Աստծուն, չեն հավատակը, հեռանան Աստծուց, ձեր պատկերով կասեն, եթե սրանք են քահանաները, մեկ կամ սրանք են քարոզիչները, ուրեմն չեմ հավատում ես էլ Աստծուն, իմացեք, որ պատիժ է, եւ նրանք խիղճ չունեն, այս մարդիկ խիղճ չունեն, ասում է, եւ նրանց խղճմտանքը նրանց մոտ բացակայում է, ասում է. Հետո էլ ինչ ասում, ուզում եմ շարունակեմ այս խոսքը, ես հստակ էստեղ որն էր իմ պոյնտը, որ ասեի, որ հոգին ասում է, բայց շատ հետաքրքիր բան ասում, ուզում եմ շարունակեմ, ասում է, որովհետև Աստծո բոլոր, ասում է, և նրանք ասում է, արգելում են ամուսնությունը, ինչ որ այսօր տեսնում եք, չէ, ամուսնություն են համարում համասեռամոլների ամուսնությունը, դրանով այսեն անարգելով ամուսնությունը, օրինական Աստծո ստեղծած ամուսնությունները, կամ քաղաքացիական հարաբերություններն են համարում ամուսնություն, իրար ամուսնու կին են դիմում, անարգում են ամուսնությունները, սրա մասին ասել է հոգին, և ասում է, և այստեղ ասում է, էլ ինչ ասում, և արգելում են օգտագործումը այն ուտելիքների, որ Աստված ստեղծեց, որպեսզի հավատացյալները և ճշմարտությունը ճանաչողները գողությամբ վայելեն, այսինքն որ ասում են, «Էսի չուտես, օրենքին հետևողները», ասում է, նրանք էլ ասում արգելում են այդ ուտելիքները, բայց Աստված ստեղծել է, որ իրանք ուտեն, և ասում է, «Որովհետև Աստծո բոլոր ստեղծվածները բարի են, և ոչինչ խոտան չէ, ոչ մի բան վատបាន չի», ասում է, և գողությամբ է ընդունվում, քանի որ սրբվում է, ուրախալի եղեք, Աստծո խոսքով և աղոթքով, այսինքն սրբված ուտելիքներ են, եթե քրիստոնյան ուտում է, ոչինչ էլ վատ չէ, որտեղ սրբված է արդեն արյունով։ Մենք էսի ձեզ հստակ ցույց տալ, որ մենք վերջին ժամանակների մեջ ենք ապրում։ Ուրեմն մենք տեսանք, որ Աստված խոսում է Սուրբ Հոգին, անձը, և նա խոսում է, մենք դա էլ տեսանք։ Ուրեմն էլ ինչի ասում Աստվածաշունչը, Աստվածաշունչը ասում է, որ նա սովորեցնում է, որտեղ է ասում, 1 Կորինթացիների 2:13-ի մեջ է ասում, մի ոպե բացեմ, ինչ որ խոսում ենք, ոչ թե մարդկային իմաստությամբ ուսուցանված խոսքեր են, այլ հոգու վարդապետությամբ, հոգևոր բաները հոգևոր մարդկանց ենք մեկնում, այսինքն հոգևոր բաները ամեն մեկի համար չէ, հոգևոր մարդու համար է, դրա համար էլ այսօր մենք շատ մարդկանց ենք տեսնում, որ որոնց մասին Սուրբ Հոգուց խոսվեց, իրանք չեն ընդունում, որտեղ իրանք հոգևոր չեն, իրանք չեն հասկանում, Սուրբ Հոգու բաները, որ հոգևոր բաներ են, ամեն մեկի համար չեն։ Ել ինչ անուններով է Աստվածաշունչը, շատ են, Սուրբ Հոգու մասին այնքան տեղ է խոսում, որ կարդամ երևի 3 ժամ կկարդամ, եթե ոչ 4, դրա համար ես ձեզ ուղղակի խոսքերը կասեմ, դուք կարող եք գնալ կարդալ, բայց ինչ անուններով է նրան դիմում Աստվածաշունչը, երբ որ նրա մասին խոսում են հեղինակները, ու ասեմ ոչ միայն, ուրեմն Նոր Կտակարանի հեղինակները, այլ նաև Հին Կտակարանի հեղինակները, նրա մասին խոսվել է Սաղմոսների մեջ, Մարգարների բերանով եւ այլն, ինչպիսի անուններ են նրան ուրեմն տալիս։ Սուրբ Հոգի 96 անգամ նշվում է Սուրբ Հոգին Աստվածաշնչի մեջ, Տիրոջ Հոգի 28 անգամ, Աստծո Հոգի 26 անգամ, Հավիտենականության Հոգի, Եբրայցիներ 9:14-ի մեջ է գրված, կարող եք գրել, հետո գնալ նայել, Օգնականը 4 անգամ հիշատակվում է Հովանեսի Աստվածաշնչի մեջ, Մխիթարիչը ամեն տեղ ուրեմն նրա մասին հիշատակվում է, Սուրբը Սաղմոս 78:41-ի մեջ է ուրեմն նկարագրվում և նկարագրում է հոգու գործնեությունը։ Տերը 2 Կորինթացիներ 3:17-ի մեջ, էլի Սուրբ Հոգու մասին է խոսքը, որտեղ նրա գործնեությունն է նկարագրվում։ Ճշմարտության Հոգին 4 անգամ ասում է նրա մասին, Քրիստոսի Հոգին Հռոմեացիներ 8:9-ի մեջ է ասում և Առաջին Պետրոսի նամակի 1:11-ի մեջ է ասում։ Հիսուս Քրիստոսի Հոգին Ֆիլիպացիներ 1:19-ի մեջ է ասում։ Ուրեմն Եսայի 11:2-ի մեջ մի քանի անուններով է նրան բնորոշում։ Ուրեմն Խորհրդատվության Հոգի, Գիտության Հոգի, Զորության Հոգի, Հասկացվածության, հասկանալու, խորը բաներ հասկանալու Հոգի, Իմաստության Հոգի, Աստվածավախության Հոգի, այս բոլորը Եսայի 11:2-ի մեջ կարող եք կարդալ, Սուրբ Հոգու նկարագրություններն են։ Հոր Հոգին Մատթեոս 10:20-ի մեջ է ասում, Փառքի Հոգին 1 Պետրոսի 4:14-ի մեջ է ասում, Ողորմածության Շնորհքի Հոգին Զաքարիա 12:10-ի մեջ է ասում և Եբրայցիներ 10:29-ի մեջ, Դատապարտության Հոգին Եսայա 4:4-ի մեջ է ասում, Այրման Հոգին, այսինքն
Սուրբ հոգով այրվելու մասին այստեղ խոսքը, Եսայի 4:4-ի հոգին, 4-ի մեջ է ասվում, կյանքի հոգին, Հռոմեացիներ 8:2-ի մեջ է ասվում, սիրո հոգին, 2 Տիմոթեոսի 1:7-ի մեջ է ասվում, ինչպես նաև այդ նույն խոսքի մեջ նաև ասվում է զորության, իշխանության հոգին, նաև ուրեմն նա զգաստության հոգին, այսինքն զգաստ միտք ունենալու, ամեն անգամ լուրջ լինելու, ամեն անգամ ուշադիր լինելու, խորագետ լինելու հոգին է նա. Ուրեմն հայտնության մեջ ասում է մարգարեության հոգին, հայտնություն 19:10-ի մեջ է ասում, 19:10-ի մեջ. Եփեսացիներ 1:17-ի մեջ նրան անվանում է հայտնության հոգին. Հռոմեացիներ 1:4-ի մեջ ասում է սրբության հոգին. Եվ 4 անգամ Դանիելի գրքի մեջ նրան անվանում է Սուրբ Աստծո հոգի, Դանիելն է նրան անվանում։ Այսպիսի անուններ ունի Սուրբ հոգին Աստվածաշնչի մեջ լիքը, որ կարող է գնալ, կարդալ, ուսումնասիրել, իմանալ նրա գործնությունը, եւ նա շատ գործեր է անում իր հետ։ Մեզ ուսուցանում է, Աստվածաշունչն է առաջին հերթին մեզ բացում։ Երբ որ մենք կարդում ենք, նա սկսում է բացատրել, գիտես սա ինչ է նշանակում, կամ տեսնում է, որ դու այդ պահը չհասկացար, քանի որ նա կարդում է քո մտքերը, նա անպայման քո առաջ մի հատ քարոզ գբերի, կամ մեկին գբերի, որ քո հետ կխոսա այդ թեմայով, դու քո հարցերի պատասխանները կստանաս։ Եթե ձեր կյանքում այդպիսի բաներ եղել են, ուրեմն իմացեք, որ Սուրբ Հոգին ձեր կյանքում գործում է, նա ձեր մտքերին ծանոթ է եւ ձեզ ամեն ինչ կբացի, որտեղ նա իմաստության, խորհրդատվության ուսուցանող հոգի է։ Եվ նա ձեզ չի թողի, որ դուք սոված ու ծարավ մնաք։ Ուրեմն այսպիսի բաներ է ասում Աստվածաշունչը նրա մասին։ Ու այսքան բան իմանալով այստեղ է սկսում հասկանալ Հիսուսի այն խոսքը, որ ասում է. «Ավելի լավ է, որ ես գնամ եւ գա Մխիթարիչը»։ Որովհետև դուք տեսնում եք, որ Սուրբ Հոգին ինչքան ավելի առավելություններ է մեզ տալու։ Նա մեզ հետ լինելու ամենուրեք, ինչ որ Հիսուսը չէր կարա, որովհետև նա մարդկային կերպարանքով էր, և սահմանափակված էր տարածության մեջ, իսկ Սուրբ Հոգին անսահմանափակ է, նա աշխարհի ամեն ծայր կարող է գնալ, ամեն մեկի հոգու մեջ բնակվել և ամեն պահ ու ամեն ժոպե մեզ հետ լինել։ Ինչ որ Հիսուսը չէր կարող միաժամանակ բոլորի հետ լիներ, դրա համար Հիսուսի հոգին, իսկ մենք գիտենք, որ նրան այդպես անվանում են Տիրոջ հոգին, Աստծո հոգին, Սուրբ Աստծո հոգին, Քրիստոսի հոգին մեզ հետ է ամենուրեք, եւ դրա համար Հիսուսի այդ խոսքերը արդեն կենթանություն են դառնում եւ բացատրում են, ինչու էր նա ասում, որ ավելի լավ է, որ ես գնամ եւ գա Մխիթարիչը։ Եվ բացի դրանից Աստվածաշունչը հստակ ասում է, որ նա հարություն առավ, Հիսուս Քրիստոսը հարություն առավ եւ նստած է Աստծո աջ կողմը գահին, եւ Աստվածաշունչը հստակ նաեւ ասում է, որ Քրիստոսը գալու է, այսինքն նա այստեղ չէ։ Ուրեմն ինչպես է նա այստեղ? Նա այստեղ է Սուրբ Հոգու միջոցով, որովհետև Սուրբ Հոգին Քրիստոսի ուսուցանությունները, քարոշչությունները, նրա դոկտրինը, նրա իմաստությունը մեզ փոխանցում է, եւ նաեւ Աստվածաշնչի մեջ միտեղ ասում է, որ Սուրբ Հոգին լսում է, ինչ է կատարվում երկնքում, եւ գալի մեզ հայտնում է, եւ ինչ է մեր հետ կատարվում, գնում եւ սրբերի մասին պատմում է երկնքում, այսինքն նա մեր կապն է եւ Հիսուսի եւ Հայր Աստծո հետ։ Եվ եթե մարդիկ անտեսում են Սուրբ Հոգուն, անտեսված է այս կապը, եւ զարմանալի չէ, ինչու աշխարում այսքան քրիստոնյաներ կան, որոնք զորության մեջ չեն քայլում։ Շատերը ասում են, որ Սուրբ Հոգին, երբ որ դու ընդունում ես Քրիստոսին որպես քո Տեր եւ Փրկիչ, Սուրբ Հոգին բնակվում է քո մեջ։ Այո, դա այդպես է, բայց այդտեղ կա երկրորդ մասը։ Եթե կհիշեք Աստվածաշնչի մեջ, երբ որ Հիսուս Քրիստոսը վերադառնում է հարությունից, հետո հայտնվում է իր աշակերտներին, նա պատմում է այդտեղ, ես մի կոնկրետ խոսքը չեմ հիշում, որ ասեմ որտեղ, բայց գնացեք կարդացեք, այդ գլուխը կարդացեք, այդտեղ կտեսնեք։ Այն ասում է, որ նա շնչեց նրանց վրա, նրանց փոխանցելով Սուրբ Հոգին։ Այսինքն, երբ որ նա հարություն առավ, շունչը փչեց եւ նրանք ստացան Սուրբ Հոգի, սակայն զորությամբ չգործեցին։ Մենք չենք տեսնում, որ աշակերտները այդ ժամանակ սկսեցին բժշկել, սկսեցին քարոզել, սկսեցին մարգարյանալ, ոչինչ չկատարվեց։ Երբ սկսեց այդ զորությունը արձակվել, Պենտակոստեի օրը, Հիսուս Քրիստոսի համբարձումից, հարությունից 50 օր հետո, երբ որ եղավ Պենտակոստեն, Սուրբ Հոգին թափվեց իր զորությամբ եւ սկսեց նրանց գործածել իր զորությամբ։ Եվ այդ ժամանակ սկսեցին նրանք տարբեր լեզուներով խոսել, աղոթել,
Karuzel, bjshkel, markharianal եւ երկնային բաներ պատմել։ Այսինքն երկու etap կա, այո, երբ որ դուք ապաշխարցան աղոտ կարեցիք անցած անգամ իմ եթերի ժամանակ եւ ընդունեցիք Սուրբ Հոգուն, նա բնակվում է ձեր մեջ, սակայն զորությունը կարծակվի ձեզնով, թե չէ, կապված է ձեր գիտելիքներից եւ նրա հետ ունեցած ձեր հարաբերություններից։ Իսկ ինչպեսին կարող են լինել ձեր հարաբերությունները նրա հետ։ Երեք լեվելի հարաբերություններ կան Սուրբ Հոգու հետ, որոնց մասին ես կփորձեմ Eli Yeteranel Mishapat Kerevi եւ ուրեմն պատմել դրա մասին, բայց մինչ այդ մյուս եթերս ես նվիրելու եմ աղոթքի զորությանը, թե ինչպես այնպես աղոթես, որ Աստված քո սրտի ու քո աղոթքի բոլոր պատասխանները տա եւ ինչ որ ցանկանաս, նա տա։ Դրա մասին թեթեվակի էլի կխոսենք մյուս եթերին եւ Սուրբ Հոգու մասին եւ աղոթքերի զորության մասին ես դեռ մի քանի եթերներ կանեմ, որպեսզի ձեր աղոթքերը լինեն զորավոր եւ հզոր։ Օրինակ ես չգիտեմ դուք ինչ վերցրեցիք այս եթերից, ինչն էր ձեզ համար նորություն, ինչ իմացաք, կարող եք գրել կոմենտների մեջ, կիսվել, որն էր, որտեղ խոշորացույց դրեց ձեզ համար Աստված, որ բառը հատկապես ձեր սրտին կպավ, որտեղ դուք փշաքաղվեցիք կամ սկսեցիք այրվել։ Իմիջելոց այդ ինչպես են ձեզ հպվում Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, դա էլ ասեմ, երբ որ դուք աղոթում եք եւ ծանրություն եք զգում, ասենք զգում եք, որ ձեր գլուխը կախվում է կամ թուլանում են ձեր ոտքերը կամ վիզ, ես մեկ-մեկ որ աղոթում եմ, այսինքն բռնում եմ գլուխս, որովհետև ծանրանում է։ Այդ ժամանակ Աստծո, Հայր Աստծո փառքն է իջնում ձեր վրա։ Երբ որ դուք սկսում եք լաց լինել կամ մի տեսակ ջերմություն եք զգում, սեր ապրել, այդ ժամանակ Քրիստոսն է այցելում ձեզ։ Իսկ երբ որ դուք տաքություն եք զգում, ասենք աղոթում եք եւ հանկարծ ձեր մեջքը սկսում է այրվել, ձեռքերը սկսում են այրվել կամ փշաքաղվում եք անընդհատ, այդ ժամանակ Սուրբ Հոգին է ձեզ այցելում եւ հպվում է նա ձեզ։ Հիշեք էսի եւ ամեն անգամ երբ որ կզգաք դա, շնորհակալություն հայտնեք, թե որ նրանք ձեզ հպվում են, հորը որդուն եւ Սուրբ Հոգուն շնորհակալություն հայտնեք։ Եվ այս պահին էլ նա ձեզ ուրեմն ասում է, ուրեմն ինչպես նա խոսած այս եթերի մեջ ձեզ հետ, քննեք սա, որտեղ շատ կարևոր որ դուք միայն ոչ միայն լսեք, այլ նաև մտածեք, ինչ վերցրեցեք դուք այս եթերից, որտեղ խոշորացույց դրեց ձեզ համար Աստված, որ խոսքի վրա, որտեղ նա դրանց ձեզ ինչ-որ բան է ասում, ուշադիր լսեք, թե նա ինչ է ասում, եւ նա ձեզ ավելի շատ բաներ կասի, երբ որ տեսնի, որ դուք լսողական ունեք եւ մտածող վերլուծող միտք ունեք, նա ձեզ ավելին կտա, քան դուք պատկերացնում եք, եւ երբ որ զորանակ ու հասունանակ նրա գիտելիքի մեջ, ձեր մեջ կբացվեն բժշկության պարգևները, մարգարե ցամ արկևները, գիտության խոսքը, տեսիլքներ տեսնելը եւ այլն։ Օրինակ ես ինձ մոչ զարգացնելով եմ հասել դրան, որ այսօր կարող եմ տեսնել շատ բաներ։ Իդեպ իմ եթերների ժամանակ էլ ես որ եթեր եմ անում, շատ բաներ եմ տեսնում։ Ես շատերից ձեզ տեսնում եմ, ասենք որտեղ որ դուք եք կամ ինչա ձեզ այդ կատարվում։ Հնարավոր է, որ իմ խոսքի մեջ ես դա ասում եմ ոչ թե անհատական, այլ ընդհանուր եմ ասում, եւ դուք հասկանում եք, որ հենց ձեր մասին է խոսքը, որովհետեւ դա ինձ համար Սուրբ Հոգին բացում է, ես տեսնում եմ։ Եղել է եթերներ ներողություն, ես պետքա գնամ։ Հեսա էս էլ ասեմ ու վերջացնեմ։ Եղել է բաներ, որ ես ասենք ուրիշ բան եմ պատրաստել, բայց հանկարծ սկսել եմ թմրանյութերի մասին խոսալ, թե ինչպես կարող եք աղոթել եւ ազատվել դրանից։ Եվ դա նրա պատճառը ներողություն, որ այդ պահին ուրեմն դա շատ կարեւոր է։ Մի բան է շատ արագ ասեմ, օրինակ երբ որ ես լսեցի Սուրբ Հոգու մասին եւ հասկացա, թե ինչքան է նա ուրեմն ուրեմն որ ասենք ես Սուրբ Հոգուն հարցեցի, ես ինչքան եմ մտածել, ինչպես են իս թալանը, որ ես միշտ մտածել եմ, որ ես ուրեմն մենակ եմ, բայց Սուրբ Հոգին միշտ ինձ հետ է եղել, եւ նրան խնդրեցի, ասեցի, Տեր, ինձ ցույց տուր ինձ քո աչքերով։ Եվ այդ ժամանակ ես տեսեմ այդ ռամաշկա ծաղիկ, որ քամի էր եւ նա ճոճորվում էր այդ քամուտակ, բայց չէր փոկվում։ Եվ ես հարցեցի, ասի ինչ ես ինձ ցույց տալիս Սուրբ Հոգի, եւ նա ինձ ասեց՝ դու ես դա, դու իմ հասարակ ծաղիկն ես, եւ դու երբեք չես փոկվի ոչ մի քամիներից, որտեղ քո արմատները ես եմ դրել հողի մեջ։ Այսքանը դուք էլ հարցրեք եւ նա ձեզ էլ կպատասխանի։ Իսկ հիմա ես պետք է գնամ։ Այսքանը շնորհակալություն, որ նայում եք, Աստված օրհնի ձեզ բոլորին, եւ եթե ինչ-որ մեկին ուզում եք, որ օրհնվի այս եթերից, ուղարկեք նրանց, թող նրանք էլ տեսնեն։ Այսքանը Աստված օրհնի ձեզ, ձեր միտքը, ձեր սիրտը եւ Սուրբ Հոգին այցելի ձեզ բոլորիդ կյանքում։ Ալելույա, ամեն։ Հաջողություն։